Նայեք, ասում է Սեյրան պապը համերգ ա ուզում։ Հա, Սեյրան պապիկը համերգ ա ուզում։ Մեր գյուղապետին իրավունք չունա, որ բանը, քաղաքապետից պահանջա։ Ինչի իրավունք չունի։ Չունան։ Մեր գյուղապետը ոնց որ մենք կորուղ չենք ասում, դաշտապահ։ Մեր գյուղի դաշտապահը մեր գյուղապետն ա։ Իրավունք չունա, որ ներկայացնա մեր գյուղի բանը, համերգ ա պահանջը, մեր գյուղացին ցիրկ ա պահանջը, մեր գյուղին թատրոն հարկո, մեր գյուղապետը իրավունք չունա, մեր քաղաքապետը իրավազուր ա արի մեր գյուղապետին։ Մենակ իրավունքը իրանն ա։ Այդպես չի։ Այդպես չի։ Յուրաքանչյուր քաղաքացի ունի ձայնի իրավունք։ Յուրաքանչյուր քաղաքացի ինքը իր իրավունքի տերն ա, բայց մենք մեր գյուղապետը իրավազուր ա։ Ես կուզամ էլ հենց ցույցի։ Չի կարա պահանջել մեր գյուղին համերգ ուղարկի, մեր գյուղին թատրոն ուղարկի, մեր գյուղին կինո ուղարկի։ Դե ոչինչ, Սեյրան պապ, ես կփոխանցեմ իշխանություններին, որ այս գյուղում կենցաղի տուն են ուզում։ Մեր, ուրեմն, տես 10 հատ խումբ, 10 բան, թատրոն։ Հսկայական շենք ա սարքած, հսկայական շենք ա սարքած։ Բայց անտեր, անտիրական, հիմա մե բաժինը ինքն ա նստում, մե բաժինն էլ բժշկուհին ա, մեկեղի բանը սպասարկողն ա։ Էն կողմեն, մնացածն ազատ ա։ Կարան, Տարածքը կա։ հա, Տարածքը կա, մնում ա կազմակերպ։ Տարածքը մնում ա անտեր, հիմա մնում ա կազմակերպող։ Վերջ։ Սեյրան պապ, ես կփոխանցեմ։ Փոխանցեք։ Համերգը պրծավ, առավոտյան համերգ։ Մեռելներից էր։ Պատվերով համերգ ա ուզում, պատվերով։